Արցախի չորրորդ նրբանցքի չորրորդ կարգի վթարային շենքերի քանի բնակարան ենք տվել այս հատվածում բնակվող ժողովրդին, բնակարան եւ բնակարանի գնման վկայական։ 60, պարոն քաղաքապետ։ 60 ընտանիք չորրորդ կարգի վթարային շենքերից տեղափոխվել է կամ մեկ այլ բնակարան, կամ ստացել է բնակարանի գնման վկայական, ճիշտ է։ Այո։ Խոսքը գնում է հանրակացարանային, հանրակացարանային շենքեր են։ Այո, հանրակացարանային շենքեր։ Որոնք որ չորրորդ կարգի վթարային են, փլվում էին, ես անձամբ այցելել եմ, բնակիչների հետ հանդիպել եմ, եւ մենք ունենք 5 ընտանիք, որ ասում են, չէ, քիչ է, ինչ որ բանը քիչ է, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Եվ մասնավորապես կարանք իմանանք ինչն է քիչ։ Սենյակների քանակը։ Ասում մեկ սենյականոց ենք առաջարկում, օրինակ, իր 18 քառակուսի մետր տարածքի դիմաց, չեն համաձայնվում։ Այսինքն 18 քառակուսի մետր փլվող շենքում բնակվող անձը, ով վստահաբար ավելի շատ քառակուսի մետր Այո։ տարածքով մեկ սենյականոց բնակարան է իրեն առաջարկում Երևանի քաղաքապետարանը, եւ այդ մարդը ասում է՝ ոչ, ինձ մի տվեք։ Այո, մենք առաջարկում Միգուցե պետքա չտալ այդ մարդուն ոչ մի բան։ Իսկ պետքա միգուցե ինչի ենք տենց շատ մեր կյանքը բարդացնում։ Եկեք հասկանանք, որ հատվածներն է, սա մեր բարի կամքի դրսևորում է, հարգելիներս։ Սիրելի Արցախի փողոցի չորրորդ նրբանցքի չորրորդ կարգի վթարային շենքերում մնացած այդ 5 բնակարան, բնակարան ասվածը տենց շատ բան է, էլի, բարձրակոչ է, տենց բնակարան չի կարելի կոչել այդ սենյակները։ Հարգելիներս, Երևանի քաղաքապետարանը իր բարեկամքի դրսևորմամբ որոշել է այս խնդիրը լուծել եւ լուծել է մոտ 60 ընտանիքի հարց։ Եթե 5-ի դեպքում իրավական խնդիրների ենք բախվում եւ մարդիկ չեն համաձայնում, կարող է պետք չի ստիպել մարդկանց։ Եթե մարդը ուզում է ապրի չորրորդ կարգի վթարային շենքում, որ տանիքը մի օր գլխին պտի փլվի, ինչ անենք, հոմ զոռով չենք գնալու, քարշ տալով իրան հանենք այնտեղից։ Ու սա Երևանի քաղաքապետարանի որևէ պարտականության, որևէ լիազորության մեջ չի մտնում։ Սա մեր բարի կամքի դրսևորումն է։ Եվ առհասարակ, հարգելի տիկին Բաբայան, ես նորից ասեմ, էլի, ինչ որ իմ մոտ մեկ-մեկ տպավորություն է, որ մարդիկ, երբ որ լսում են, որ Երևանի քաղաքապետարանը ինչ որ մի ծրագիր է ուզում անի, որ հանի իրենց չորրորդ կարգի վթարային շենքերից, հենց մեկ էլ ասում են՝ էդ ա, կպել ա, եկեք, կներեք արտահայտությանս համար, քերենք։ Է, հետո լավ, չենք անում, չենք տալի այդ 5 բնակարաններին։ Շնորհակալություն, չենք տալի։ Եթե մարդը ուզում է, որ տանիքը իր գլխին փլվի, մենք ո՞նց կարանք այդ մարդը, հիմա ինչ է, էդ ա ուզում այդ մարդը։ Ինչ անես այդ մարդուն։ Ոչ մի գերակա շահ։ Իրանք գիտեն, իրանք ոնց ուզում են։ Այն որտեղից որ դուրս են եկել, որտեղ որ կազատվի, արդեն կքանդենք, որտեղ որ այդ 5 հոգին շարունակում են, կգնաք կպլոմբեք այն մյուսները։ Կպլոմբեք, որևէ մեկ չլսեմ, չիմանամ, որ այն տեղերում, որտեղ որ մենք բնակարան ենք հանձնել, որևէ մեկը եկել է այդ քանդվող շենքը էլի նորից մտել է։ Չլնեմ, չիմանամ տենց բան, պարոն Խաչատրյան, պարոն Ավագյան, ձեր պատասխանատվությամբ ասա։